Ավելի քան 15 տարի շարունակ Հայաստանի ամերիկյան համալսարանն առաջարկում է անգլերենի դասընթացներ 6-ից 16 տարեկան երեխաների համար։ Մեր ուսուցիչները Հայաստանի ամերիկյան համալսարանի TOEFL մագիստրոսական ծրագրի շրջանավարտներն են։ Ծրագիրը հիմնադրվել է 2005 թվականին Հայաստանի ամերիկյան համալսարանի կիրառական լեզվաբանության հետազոտությունների կենտրոնի կողմից։ Ներկայումս մենք միայն Երևանում ունենք շուրջ 900 ներգրավված աշակերտ, որ հաճախում են դասընթացները։ Ինչ մասնագիտություն էլ որ ձեր երեխան ընտրի ապագայում, անգլերենի իմացությունն անգնահատելի հավելում կլինի նրա հմտություններին։